Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Բարև ձեզ։ Բոլորով ներկա ենք, Սարա ջան։ Սկսենք։ Կարող ենք սկսել միջև մյուսները։ Այսպեսի մի հարց եկեք սկսենք, ով էլ կմիանա, թող ընթացքում միանա։ Այսօր Արշակը կարողանում է խոսել։ Խնդիրը լուծեց։ Ոնց որ չէ, որովհետև ոնց է Ջոմինը չէր խոսում։ Որ թվականին են ստեղծվել Python ծրագրավորման լեզուն։ 1991 թվական։ 91 թվականի։ Ով ասեց 95։ 95 չէ, չենք շփոթում, լավ 91։ Իսկ ինչի էր համարվում բարձր մակարդակի լեզու։ Python-ը համարվում է բարձր մակարդակի լեզու, ճիշտ է, ինչի համար։ Հեշտ էր սովորելը, Ինքը ավելի մեծ էր հասկանալու, չէ՞, մեր Մեզ ավելի հասկանալի էր, քան մնացած այլ մյուս լեզուները։ Ավելի հեշտ մնացած լեզուները, ոչ թե մնացած լեզուները չենք խառնում, լավ, բարձր մակարդակի լեզուները ավելի հասկանալի են գրված մարդու համար, քան համակարգչի, լավ, մեքենայական կոդերով գրված լեզուները ավելի հասկանալի են համակարգչին, ավելի մոտ են համակարգչին գրված։ Այս երկու մակարդակների սահմանագիծը դրվում է Pascal լեզվի ներսում, ասեմ ոնց, Pascal հենց կոչվող լեզուն ցածր մակարդակի լեզու է, որի երկրորդ տարբերակը Turbo Pascal-ը արդեն համարվեց բարձր մակարդակի լեզու, լավ, Pascal-ում դրվեց այս ցածր եւ բարձր մակարդակի լեզուների տարբերությունը։ Բարձր, չէ՞։ Ձեր ձայնը ցածր է։ Դες լսում եք։ Ցածր է, լսում եմ, բայց ցածր է։ Իսկ բոլորից մոտ է ցածր։ Հա, ինձ մոտ էլ է ցածր։ Պետք է մոտեցնեմ։ Լսվի։ Սարա ձեր մոտել է ցածր։ Հա, ցածր լսվում ձեր ձայնը մի քիչ, չգիտեմ ինչու ճիշտ ասած եմ դա։ Մնացածինը նորմալ է լսվում։ Ես էլ չգիտեմ որտեղից է այդ։ Լավ, եկեք հանրարարությունը կտանք ընթացքում ես կփորձեմ բարձրացնել, լավ, ձայնը։ Մոտ կխոսեմ։ Ինչ տիպի փոփոխականներ գիտենք Python ծրագրավորման լեզվում։ Ձեռք ենք բարձրացնում։ Ես կողանում ձեզ լսել իմ մոտից։ Հա, իմ մոտել է հավոր ձեր։ Իմ մոտից էլ է ցածր։ Դա բայց խնդիրը չէ, իմանում ինչ ձեր խնդիրը։ Գոհար ջան, կարող եք հեռախոսով էլ միանալ, երևի ավելի լավ կլսվի։ Համակարգչով ցույց տվեք հեռախոսով միացեք։ Լավ։ Ինչ տիպեր գիտենք, պատասխանենք, մինչև ես կմիանամ, հա։ Հա, եղեք, այս հարցերին եկեք պատասխանեք, մինչև ձայնը կուղենք։ Եղեք, իմ ձայնը լսում եք։ Հա, Սարա։ Բայց իմ մոտ կողքել է։ Լավ, հիմա ասեք ինչ տիպի փոփոխականներ գիտեք Python ծրագրավորման լեզվում։ Հիշում եք փոփոխականների տեսակները։ Տրամաբանական, տեքստային, Ամբողջ։ իրական ամբողջ։ Իմ մոտ էկրանը չի բացում, Սարա, սևա։ Ողջություն։ Բացեցի։ Okay, ձեր տարբերակները սրանք են, ուրիշ տարբերակ ունեք։ Ոչ։
Եկեք նայենք ակնկալվող պատասխանները։ Հիմա լսում եք։ Այո, Հա, հիմա լսվեց արդեն։ Ինչ տիպի փոփոխականներ գիտենք, ոնց որ թվարկեցինք արդեն։ Բերում ենք յուրաքանչյուրից օրինակներ։ Կարող ենք մեր կյանքից բերել, օրինակ ինչ տիպի ինչ փոփոխական գիտենք, թվային տիպի։ Կարող է մարդու տարիքը լինել թվային տիպի։ Կամ ամբողջ։ Հա, Ասեք, ուրիշ ասեք։ Տրամաբանական օրինակ, եթե պետք է գալիս, որ մենք ճշմարիտ ու կեղծի մեջ համատություն անենք եւ ընտրենք, թե որն է ճիշտ, որը սխալ։ Շատ բարի, հիմա առօրյա կյանքից օրինակ ենք բերում, տրամաբանական։ Ձեր մոտ անձրև գալիս է այսօր։ Ոչ։ Այնքը տրամաբանական է, չէ՞, ես հարց ճիշտ է, պետք է որոշի, անձրև գալիս է այսօր, թե չէ։ Շատ բարի, տեքստային, ցանկացած տեքստային օրինակ ասեք։ Օրինակ գարեք։ Օրինակ, որ տեքստ գրենք, տենց կլինի, բառ բաց թողնենք, ինքը ճիշտ բառը ընտրի։ Ցանկացած բառ եթե կա ծրագրի ներսում ու print-ը ինքը արվում, ինքը տեքստային է, կամ մուտքը արվում տեքստային, լավ։ Իրականի օրինակ բերենք։ Օրինակ ինչ-որ ապրանքի զանգված, չէ, կարող է ամբողջով լինել։ Հնարավոր է թե ոչ։ Հա, հնարավոր է։ Օրինակ 5 ամբողջ 5 օրինակ։ Շատ բարի։ 7 ամբողջ 8։ Շատ բարի, ինչ բան է ալգորիթմով կասի։ Ձեռք ենք բարձրացնում, հա։ Ռիմա։ Ալգորիթմը գործողության հաջորդականություն է, որը հանգում է ինչ-որ մի արդյունքի։ Շատ բարի։ Քանի տեսակի ալգորիթմեր սովորեցինք։ Ճյուղավորված եւ դրանք էին թե Ճյուղավորված, Գծային եւ Երեք տեսակ սովորեցինք։ շատ բարի, որ ալգորիթմներ համարվում գծային։ Այն ալգորիթմը, որտեղ գործողությունը կատարվում է մեկ անգամ, բայց հաջորդաբար կատարվում, անընդհատ կատարվում։ վերևից ներքև։ Վերևից ներքև եւ քանի անգամ։ Այնքան Ահա, այնքան ինչքան որ կլինի։ Ինչքան որ ծածկել։ րոպե։ Շատ բարի։ Իսկ ճյուղավորված ալգորիթմի դեպքում Լինում են ճիշտ եւ սխալ։ Շատ բարի, եթե ճիշտ է պայմանը, սխալի դեպքը դիտարկում էր, թե ոչ։ Ոչ։ Ճիշտ է, ոչ, չէր դիտարկում։ Ցիկլային ալգորիթմից ինչ գիտենք, սաթենիկ։ Որ կարող էր կրկնվել ինչքան, որ պահանջվում էր խնդրի պայմաններում։ Շատ բարի։ Ինչ անցել էինք, այս քանի օրվա ընթացքում ամբողջությամբ կրկնեցինք։ Հիմա սկսում ենք նոր դաս, լինկով անցնում ենք ու քանի աշակերտ է միացված, բաժանենք խմբերի։ Այսօր ոնց որ։ Մի րոպե։ Ոնց որ այսօր շատ ենք մի քիչ։ 4, 5, 6, 7, 9 հոգի։ Ես Բոլորը կան։ 3 խմբի բաժանենք, նորմալ չի, բաժանենք 3 խմբի։ 3-3։ Okay։ Մի րոպե, ուղարկում եղեք լինկը, բացեք, մինչև բանանանից։ Մեր չաթին եք ուղարկել, հա, սարսերություն բացում, հեռախոսական։ Հիմա ուսումնասիրում ենք նյութը, հետո ինչ-որ խմբային աշխատանք պետք է անենք։ Հիմա սովորում ենք, հետո պատմում ենք։ Լավ։
Տարա երկու նյութ ենք ուղարկում, չէ։ Մի վայրկյան։ Հա, այս բանին առաջին ուղարկում ենք գալիս են։ Ահ, Դրանից հետո նոր։ լավ, նոր հաջորդը, լավ։ Այսպես լավ լսվում է Սարա ձայնս։ Հա, նորմալ է։ Մի Հա։ վայրկյան։ Բացած երեխեք ձեզ մոտ։ Երեխեք։ Բացեց։ Հա, բացեք։ Ինչքան ժամանակ ա ուղարկեմ։ Երևի թե 5 րոպեն հերիք կլինի, որ սովորեն, 5 րոպե էլ կքննարկենք։ 15 րոպե է տրամադրված։ Երկուսին իրար հետ։ Եկեք սկսենք պատմել։ Մի հատ կպատմենք, նոր կսկսենք Աղոսյակը հեռացնել, լավ։ Ամեն խմբիցը կարելի է շարունակելով պատմել, երեքով էլ թող պատմեն, բոլորով պատմելու եք։ Ամենքը մի հատված։ Առաջի խումբ չեք լսում ինձ։ Լսում ենք մի երեխեք։ Ովքեր են առաջին խմբից։ Ինչ հիշում եք, կարծացել եք, պատմեք։ Արի, Գոհար, Սոնյա, Նարինե։ Մենք։ Հա, դուք եք առաջի խումբը։ Երեքով էլ պատմեք, հա, կիսեք թեման ու պատմեք։ Սովորեցիք, չէ, իրար հետ։ Սկսենք, լավ, ժամանակ չկորցնենք։ Երեխեք։ Ղեկավարը կասկած։ Մենք երբեմն անհրաժեշտ է լինում կարդալ գրել հարյուրավոր կամ հազարավոր թվեր եւ դրա համար անհրաժեշտ է լինում այդ քանակով փոփոխականներ ունենալ եւ հարց առաջանում արդյոք պետք է յուրաքանչյուր թվի համար ստեղծել նոր փոփոխական եւ երկար ժամանակ ծախսել դրա համար օրինակ ներքևում տրված է մինչև հիմա մենք աշխատել ենք այնպիսի փոփոխականների հետ որոնց մեջ պահել ենք միայն մեկ արժեք եւ ինչ որքան լավ կլիներ եթե ունենայինք ծավալուն փոփոխական որի մեջ կարելի է լիներ պահել հարյուրավոր հազարավոր նույնիսկ 10,000-ավոր արժեքներ եւ օգտագործելու ժամանակ ուղղակի վերցնեինք առաջինը 10-րդը կամ 100-րդում ցուցակները կառուցվածքային տիպեր են որոնց մեջ կարելի է պահպանել շատ տվյալներ նույնիսկ տարբեր տիպի Եվ ցուցակը նկարագրելու համար գրում ենք անունը, օրինակ Sessions եւ այդ քառակուսի փակագծերի մեջ գրում ենք տիպերը ցուցակի տարերը Season փակագծի մեջ գրում ենք Spring, Summer, Winter, Autumn Եվ ցուցակում յուրաքանչյուր տար ունի իր տեղը։ Շարունակեք։ Հերիք եսում։ Ցուցակում տարերի տեղերը կարող ենք փոխել եւ կարող ենք ցուցակի տարերը փոխել։ Ցուցակի առաջին տարը պայմանավորվել են համարել 0 համարով Շատ բարի, սկսում է սրովի։ Առաջին տարին դիմում ենք հետևյալ ձևով, այո, season 0 հավասար է spring,
Ահա, այն սրում Ցուցակի մեջ կանչեցինք առաջին տարը բերում էր։ տարին դիմում ենք Այո, ցուցակի մեջ վերջին տարին այսինքն season 3-ը հավասար է winter կամ season -1-ը հավասար է winter։ Իսկ ձեր կարծիքով կներեք, սպասի, հարց ունեմ։ Տես ասում ես վերջի տարին -1 ենք դիմում։ Նախավերջին տարին ոնց կդիմենք այդ դեպքում։ Եթե ուրիշները գիտեն, թող ուրիշներն էլ ձեր կարծիքն ասեն։ Ասա։ 1 Նախավերջին տարին -2 2 թե -2 -2 Շատ -2 Կարան գրենք 3 կամ -1, կարան գրենք 2 կամ -2, լավ։ Տվյալ դեպքում 4-ը տար է։ Լավ, շարունակում ենք։ Շարունակեմ, ես առաջի խմբից եմ, երրորդ խմբից եմ, բայց շարունակեմ։ Շարունակի, ոչինչ։ Հա, ցուցակի տարերը դրանք թվերն են, օրինակ, հա, կարող են լինել թվերը եւ տեքստերը հենց։ Օրինակ, եթե թվերով լինի 1, 3, 5, 2, 4, այսինքն number 1, 3, 5, 2, հա։ Թվերը որ տիպն էին, կարող ես ասել։ Որ տիպն էին։ Այո։ Ես պատասխանեմ։ Չեմ հիշում։ Մենակ թիվ ենք, չէ՞ ասել։ Ուրեմն իրա մեջ այդ տիպից կարող են գրել, որ տիպն է թվայինը։ Ասեք, անգլերեն տարբերակ նախատեսում։ Շատ ապրես, ամբողջ։ Ամբողջը, հա, նաև կարող է լինել, որ ցուցակը ոչ մի տար չի պարունակի, այսինքն դատարկ կլինի։ Ցուցակի տարերը նաև տեքստերն են։ Տեքստայինը որ տիպն էր։ Տեքստայինը, եթե թվայինը ամբողջն է, տեքստայինը ST Այո։ STR, չէ։ Անցանք առաջ, շարունակում եմ մեկ ուրիշ աշակերտ։ Ես շարունակեմ։ Դու չէ, դու շատ ակտիվ ես, մեկ ուրիշ եմ։ Էլ ցանկացող չկա։ Չկա ցանկացող, շարունակի Ռիմա։ Արդեն ներկված ցուցակների մասն էր խոսում։ Արդեն տեքստայինից հետոն ասա դու։ Ցուցակները կարող ունեն նաև ներկված ցուցակներ, որոնք օրինակ եթե my list-ով մենք այն արտահայտենք, կլինի hello, մեր տված օրինակում 0, 1, 2, 3, 4 Այս դեպքում 3-ի մեջ ինչպես տեսնում եք, մտնում է 3 թիվ եւ ընդհանուրի մեջ, այսինքն եթե մենք հերթօգրենք թվերը, այսինքն 0-ի դեպքում կլինի hello-ն, 1-ի դեպքում 10, 2-ի դեպքում 2.25 երրորդական, 3-ի դեպքում այլևս չեն գրի, այսպես ասած 1 թիվ, քանի որ այս դեպքում 3 թիվ ունենք եւ որոշակի փակագծի մեջ առներով կգրենք այդ թվի եւ 4-ն կլինի դա tune։ Դիտարկենք մի այնպիսի օրինակ, պետք է ասել էլեկտրոնային մատիալ, որտեղ յուրաքանչյուր աշակերտի անվան դիմաց գրված է տարբեր առարկաներից ունեցած գնահատականները։ Այդ տվյալները կարող են ներկայացնել աղյուսակի տեսքով, որտեղ տողեր աշակերտի Սպասում ես, կներես, քանի որ արդեն ուրիշ գաղափարի ես դու անցնում, արի մի հատ ամփոփենք ցուցակները։ Ցուցակները ունեին համարներ։ Այո։ Որ համարից էր սկսվում։ 0 համարից։ Իսկ որտեղ էր ավարտվում։ 4 համարից։ Իսկ սովորաբար։ Մեր օրինակում 3-ից նախ, ոչ թե 4-ից։ 4-ը տարեր պարունակում, 3-ով ավարտվում էր, բայց սովորաբար կարող է լինի այնքան, ինչքան որ մեզ անհրաժեշտ է, բայց ես պատմեմ այն գույներինը, ցուցակների գույներինը։ Այս դեպքում 4-ն է։ Լավ։ Իսկ ինչով էր ցուցակների առավելությունը, որ կարող էինք առանձին հայտարարել փոփոխականներին։ Պատասխանում է ոչ Ռիման, ուրիշ աշակերտ։ Մերի։ Ձեր ցանը լավ չէ։ Ասվում մի հատ է կտակ հարցը։ Ինչով է ցուցակների առավելությունը փոփոխական հայտարարելու փոխարեն։
Կարող էինք այդ բոլորը հերթով փոփոխական չի հայտարարել։ Հա, այո։ Բոլորն էլ ինչքան որ պարունակում էր։ Ասենք, եթե պետք է 8 հատ փոփոխական հայտարարել, չէ, մի հատ ցուցակ կհայտարարեինք, 8 հատը կգրենք իր մեջ։ Որովհետև արդեն ինքը հերթականությունը հասկանում է, որ սկսում է 0-ից դարձնում 4-ից Տիպի փոփոխական կարող ենք ցուցակում գրել։ Ինչ տիպի տարբեր կարող ենք տարբեր բաներ գրել, օրինակ տարվա եղանակները։ Թիվ կարող ենք։ Ես ասեմ, ինչ փոփոխականներ կարող ենք գրել։ Ասում ենք, ասամ։ Ահա, կարող ենք օգտագործել օրինակ մեր օրինակում թվային, տեքստային, ինչպես նաև իրական։ Շատ բարի։ Փաստորեն ինչ փոփոխական, որ Python-ում կարող ենք ցուցակներում օգտագործել։ Շատ բարի։ Իսկ սա մեր գործը շտացնում էր, թե ոչ։ Այո, եթե գծայինի դեպքում, եթե պետք է մենք հերթով այսպես ասած առանձին նշեինք, այս դեպքում ընդհանուր հավաքում եմ մի տեղում եւ մենք տալով դրա վերնագիրը կարողանում ենք շարունակել առանց այդքան երկար գրելու։ Լավ, հիմա խոսենք մի քիչ զանգվածներից, անցանք առաջ, ոնց որ ամփոփեցինք ամբողջը հասկացանք ցուցակների մասին եղած ինֆորմացիան, Նունեն թող պատմի։ Նունե, լսում ես։ Պատմի, շարունակում ես պատմել։ Իմ մոտ կախել էր, դրա համար չեմ հասցրել ամբողջությամբ կարդալ ինտերնետից պատմա։ Մենք խնդրենք Սարան մի քիչ կիչնի, դու այստեղից կկարդաս, մենք միասին կվերլուծենք։ Կատարվող գործողությունները ցուցակների հետ, հիմա իրար հետ կպատմենք, մենք, սպասի Սարա ջան, թող գործողություններն ասի, ես Python-ով ցույց տամ։ Թող իրանք պատմեն, ավարտեն, ես Python-ով ցույց կտամ։ Սկսեցինք։ Կարդամ սրանք։ Կարդամ։ Քանի որ անցուցակ է, կարող ենք դիմել այդ ցուցակի առաջին տարին A1 եւ քանի որ առաջին տարին էլ իր հերթին է ցուցակ, նորից կարող ենք դիմել այդ ցուցակի մեջ մեր ուզած դիրքում գտնվող տարին A1-1։ Ծանոթանանք ցուցակների հետ կատարվող մի քանի գործողությունների։ Ցուցակի մեջ տարերը փոխելու համար վարվում ենք հետևյալ ձևով։ Վերցնենք MyList, հավասարեմ 1, 2, 3, 4, 5 ցուցակը։ Փոխենք ցուցակի մեջ երրորդ։ Սպասի հերթով ասենք, հա։ MyList, ինքը անուն է, մենք կարող ենք մեր ուզած անունը տալ։ Լավ չենք մոռանում։ Հավասարումը վերագրում էր, MyList-ին վերագրում եմ, այստեղ եղած, փակագծի մեջ եղած ամբողջությունը։ Լավ։ Հիմա եթե տանք MyList ու MyList-ը print անենք, 1, 2, 3, 4, 5 ա գրելու։ Հիմա կտեսնեք, այս ավարտենք, հետո Python-ով ցույց տամ։ Շարունակի։ Փոխենք ցուցակի մեջ երրորդ տարը 0-ով։ MyList 2 հավասար է 0։ Եթե 2, ասում ես երրորդ տարը, բայց ասում ես 2-ը 0, ինչի՞։ Որտեղ թվով երկրորդն է։ Թվով երկրորդն է, շատ ապրես, քանի որ հաշվարկը սկսում էր 0-ից։ Լավ։ Եթե տալիս ենք 2-ին 0 կամ 3-ին 0, որին տալիս ենք, այդտեղ եղած թիվը ջնջում է ու փոխարենը գրում 0։ Տվյալ դեպքում, եթե գրված է 1, 2, 3, 4, 5, 3-ը սարքելու է 0, լինելու է 1, 2, 0, 4, 5։ Լավ։ Լավ։ Անցանք առաջ։ Եթե արտածենք ցուցակը print MyList հրամանով կտեսնենք 1, 2, 0, 4, 5։ Ցուցակից տարերը հեռացնելու համար օգտագործում ենք D1 հրամանը։ MyList հավասար։ Սպասում ես, ուրիշ աշակերտ, որ կարդացել էր, շարունակի։ Ով է շարունակում։ Ես շարունակեմ, ես։ Շարունակեմ։ Շարունակի։ Ցուցակից տարերը հաջորդ գործողությունը։ Ցուցակից տարերը հեռացնելու համար օգտագործում ենք delete հրամանը։ MyList-ը հավասար է 1, 2, 3, 4, 5։ Պետք է ջնջենք MyList 2-ը եւ տպենք կստացվի 1, 3, 4 եւ 5։
Չէ, չի ստացվի տենց, կստացի 1 2 երրորդը կջնջի, 3-ը կջնջի, քանի որ 1 2 4 5 Շատ բարի։ Լավ, շարունակի, Սարա ջան, քիչ իջեցրու։ 1 2 4 5 մի րոպե։ Կարող ենք մի րոպե։ Մի քանի տարի առասներ։ Կարող ենք հեռացնել մի քանի տար կարող ենք հեռացնել, օրինակ my list-ը հավասար է 1 2 3 4 5, պետք է ջնջենք 1-ը եւ 3-ը, արդյունքում կստացվի ոչ թե 1-ը եւ 3, քառակուսի փակագծերի 1-ից 3-ը, ոչ թե 1-ը եւ 3, այլ 1-ից։ Շատ բարի։ 1-ից 3-ը, այդպես տպենք, արդյունքում կստացվի փակագծերի մեջ 1 4 5 Վերագրման գործողության միջոցով մի ցուցակի պարունակությունը կարող ենք դնել մյուս ցուցակի մեջ։ Վերցնենք list 1-ը հավասար է A B C ցուցակը, list 2-ը հավասար է list 1, list 3-ը հավասար է list 2։ Մի րոպե։ Օրինակ բերենք աշակերտների օրինակը, աշակերտներ որ այստեղ վերագրման գործողություն ենք իրականացնում, մեկից անցնում ենք մյուսին, եթե առաջինում կամ վերջինում փոփոխություն ենք անում, ընդհանուր տեղի է ունենում փոփոխություն։ Լավ, եթե ես list 1-ի արժեքը վերագրել եմ list 2-ին, 2-ի արժեքը վերագրել եմ list 3-ին, եթե ես փոփոխություն կատարեմ list 1-ում, կփոփոխվի նաև list 3-ում։ Լավ։ Եթե գրել եմ 1 4 5 list 1-ում, 4-ը ջնջել եմ, բոլոր տեղերը նորից 3 լիստերի մեջ էլ մնալու է 1-ը եւ 5-ը։ Լավ։ Այս պիտի հասկանաք, վերագրման իմաստը դրանում է, ինքը հավասար չի։ Լավ, շարունակում ենք։ Դա ես ասեցի լրիվը։ Այսքաններ։ Հիմա ինձ ասեք, ինչի է ավելի լավ, որ ցուցակ օգտագործենք։ Որ դեպքում է լավ։ Որ շատ փոփոխականներ չգրենք։ Շատ ապրես, մի անգամից գրենք մի ցուցակի ներսում։ Ինչ փոփոխականից կարող են գրել ցուցակի ներսում։ Տեքստային, թվային, իրական եւ տրամաբանական։ Տրամաբանական։ Իսկ մի բան էլ կարող էինք այստեղ գրել, որ ինքը տիպ չէր։ Ինչ կարող էինք գրել ցուցակի ներսում, էլի ինչ կարող էինք դնել։ Ցուցակ։ Շատ ճիշտ էր։ Ցուցակի ներսում կարող էինք նորից ցուցակ դնել, չէ՞։ Իսկ Սարան ամուսակը բացեր, հիմա իրար հետ քննարկեինք, հետո ես Python-ով ցույց տամ նոր։ Ահա։ Եթե տրված է number-ն անունն է, որը ցանկացածը մենք կարող ենք դնել։ Քառակուսի փակագծերում 1 3 5 7, եթե print անենք number-ը, ինչ արդյունք կստանամ։ Տպեմ էկրանին։ Ինչ ցույց կտա էկրանին։ Ինչ մի անգամ եք ասեք։ Եթե number-ը print անեմ, ինչ կցույց տա էկրանին։ Փակագծերի մի որտեղ այդ ասեք։ Չէ, տեքստ չի կարած տա։ Մի հատ ցուցակ տողը նայի։ Ամբողջը ցույց կտա։ Ամբողջ կտա, բայց ինչ թվեր կգրի։ Հերթով ասեք։ 1 3 5 7 Շատ բարի։ Եթե գրված է my list ու փակագծերում բան չի գրված, այդ որ տեսակներ ցուցակի։ Շատ ապրես։ Իսկ երրորդ տարբերակը ինչ էր գրված, ինչ տիպի ինֆորմացիա է գրված։ Տեքստային է։ Շատ բարի։ Իսկ չորրորդ տարբերակում այս դեպքում խառն է տված եւ տեքստային եւ իրական եւ ամբողջ։
Շատ բարի, իսկ որ իր մեջ մի հատ էլ ուրիշ փակագից կա, տեսնում եք, չէ՞, բոլորը 5-ից 5, 15, այդ ինչ է իրենից ներկայացնում։ Որը վերջինը։ Եթե օրինակ մենք տվել ենք առանձին անունները, որ պետք է լինենք, օրինակ 0, 1, 2, 3, իսկ 3-ի մեջ օրինակ տված է այսպես ասած փակագծի մեջ առնասվեր, ոչ թե մեկ թիվ է տված, այլ մի քանի թվեր, ապա ընդհանուր ինքը վերցնում է փակագծի մեջ ու այդ թվերը 3-ի փոխարեն տպում է։ Շատ բարի։ Այսինքն մենք կարողացանք նաև ցուցակներ ավելացնել։ Ցուցակի մեջ ու էլի շատ փոփոխականներ։ Սարա ջան, խնդրում եմ զանգվածի պահը բացես նյութի ներսում, մենք զանգվածի պահը չասեցինք։ Ցուցակը մի տողով է, չէ՞ գրված։ Հիշում ենք, կարող եք մի օրինակ առօրյա կյանքից բերել, ես ասել ենք մի քիչ ներքև։ Առօրյա կյանքից, որ մի տողով չի աղյուսակ, այլ երկչափ է ինքը։ Տեսեք, երկչափ է, չէ՞։ Այո։ Կա մեկը, որ համերգ է գնացել։ Եթե համերգ գնացած լինեք կամ թատրոն, այդտեղ տեսած կլինեք, չէ՞, համ շարքեր կա, համ տեղեր, չէ՞, կոնկրետ։ Այդ համարվում է երկչափ։ Այդ համարվում է զանգված։ Լավ։ Լավ։ Անեցիք վեց բացել, մի հատ բան արա, այն նյութը բաց։ Ահա։ Տեսեք, ինքը ունի 2 ինդեքս, զանգվածը, ցուցակը ունի ընդամենը 1 ինդեքս։ Լավ։ Այստեղ զանգված ստանալու համար, տեսեք, անզանգված է ներքևում, առաջինում գրված է 1, 2, 3, ընդ որում ամեն մեկը իր մեջը մի հատ նորից զանգված ունի։ Տեսեք, մի դեպքում 1, 2, 3-ն է, մյուս դեպքում 1, 4, 7-ը։ Ինքը երկչափ է, եթե իրար հավասար են լինում, տքարակուսային ենք անվանում։ Լավ, տողերի և սյուների քանակ, ինքը ունի և տող, և սյուն։ Լավ, չենք շփոթում։ Էլի ցուցակ է իրենից ներկայացնում, բայց այստեղ ինֆորմացիան ամբողջությամբ թվային է։ Լավ։ Հիմա կասեք, որն էր զանգվածի և ցուցակի տարբերությունը։ Ցուցակում ինֆորմացիան քանի տողով էր գրվում։ Այնքան տողով ինչքան որ կտեղավորվի։ Ահա, մի տող էր, բայց ինչքան որ կտեղավորվեր, կարող էինք գրել, ճիշտ է, իսկ սյուն ուներ ցուցակը։ Այո։ Ցուցակը։ Ոչ, իսկ որը ուներ սյուն, որ համ տող ուներ, համ սյուն։ Այս դեպքում ցուցակը ուներ համ տող, համ սյուն, իսկ զանգվածը չուներ։ Չէ, ընդհակառակը, ցուցակը միայն մեկ տող էր։ Իսկ զանգվածը և տող ուներ, իմ ասած օրինակը, որ ինչ-որ մի տեղ գնում եք զալ, այդտեղ և սյուներ կան և տողեր, այդ համարվում էր զանգված, լավ, իսկ եթե բոլորը մի գծով շարած լինեին աթոռները ու նստեին, կդառնար ցուցակ, լավ, որ այդ դահլիճի բոլոր աթոռները իրար կողք շարած լինեին, և ինչ ձևի մարտուզեին նստեին, այդ էլ փոփոխականներն են, որ տարբեր էին իրարից, լավ, մի բան, որ չհասկացանք։ Սարա ջան, թույլ էկրանը բացեմ։ Համակարգչինը։ Բացեց։ Բացեց համակարգչի էկրանը։ Մի րոպե, մի հատ է փորձեք։ Մենք հեսա մի քիչ հետո կավարտենք, ինչ կար նյութում անցանք, իմացանք փոփոխականները, ոնց ցուցակ սարքենք, ինչ տիպի կարանք իրա մեջ գրենք, մեզ մնաց մի հատ իրան աշխատացնենք, հասկանանք ինչ դեպքում ինչ էր իրականացնում, բոլորով եք տեսնում։ Տեսեք, անուն եմ դրել ցուցակին, տեսնում եք բոլորդ։
Այո։ Անուն եմ դրել ու իրան ինֆորմացիա եմ տվել։ Եթե ես print անեմ իրան, ինքը ցույց է տալիս այսքան թվեր իմ էկրանին։ Հաջորդ դեպքում ասում եմ 0-ն որ մի տարան է ցուցակի։ 10։ 10 թե ամենասկզբի։ Ամենասկզբինը։ Շատ բարի։ Եթե ես ասում եմ, հա, ճիշտ է, 10-ն է։ 10-ն է։ Ճիշտ է, եթե ես 0-ին վերագրում եմ 111 կամ մեկ ուրիշ թիվ, ինքը 10-ը ջնջելու է այս ցուցակից ու գրելու է 111։ Եթե ես ասում եմ առաջինը, այստեղ առաջինը ո՞րն է։ 5-ը։ Շատ բարի, եթե ասում եմ առաջինի արժեքին վերագրի 4-ի արժեքը, ինքը փոխելու է ու 4-րդի թիվը բերի այստեղ գրի։ Այսքան մեկն է բերելու տեղ, չէ։ Էսա կաշխատեցնեմ, ոչ թե մեկն է բերելու, այլ այս 4-ի 2-ը մի հատ էլ ստեղ է 2 գրելու, կդառնա 10, 2, 7, 2, 1։ 1, 2, 3, 4։ Չէ, մեկն է բերելու, 4-րդը այստեղ մեկն է։ Մեկը բերելու է նաև 5-ի տեղը։ Հաջորդը ես այս մի անգամ հարցրեցի -1, այս ամենավերջի թիվն է, լավ, -2-ը հաջորդն է, -3-ը մյուսը, լավ։ Այո։ Լավ։ Այստեղ տեսեք, այս հաջորդ օրինակի ներսում տրված է, որ list 1-ի մեջ էլի ցուցակ կար, եւ ասում եմ, մեր print արա այս ցուցակը, մենակ ցույց է տալիս այս երկուսը։ 2-ն ու 3-ը։ Քանի որ ինքը փափագագծի ներսում է։ Իսկ հաջորդը դել հրամանն է, որը նախատեսված է, որը քեզի պետք չի ջնջես։ Այստեղ եթե ասում եմ list 2-ից 3-ը ջնջի, 0-ից ենք չի սկսում հաշվել, 1, 2, 3, այստեղից 3-ը ջնջելու է։ Եկեք իրան նախ պահպանենք անպայման։ Եթե հարցեր չունեք, տեսեք։ Ես չունեմ։ Առաջի դեպքում տպեց նույնը։ Տեսակ։ Այո։ Երկրորդ դեպքում 10-ը փոխեց 0-11-ի ու սարքեց 111։ Տեսանք։ Այո։ Դեպքում այս 4-րդի արժեքը, այս մեկը, բերես դրես նաև մեկ ինֆորմացիայի փոխարեն։ Այստեղ ասեցի տպի -1 եւ -2-ը, ինքը տպեց վերջի երկու թվերը, տեսակ, 1-ը եւ 2-ը։ Կար մի մարդ, որ չի հասկանում։ Եվ հաջորդը, եթե հարց ունեք, հիմա ասեք, լավ, list 1-ում ասում եմ տպի առաջինը, այս 0-ն է, հաջորդը առաջինն է։ Տպելու է ամբողջ ցուցակը, քանի որ ինքը մի հատ ամբողջություն է իրենից ներկայացնում։ Եվ վերջի գործողությունը, որ պիտի իմանանք ու ավարտենք դասը, դա որ delete արեցինք, ինչ որ ինֆորմացիա, այս տեսեք, ես ասում եմ երրորդը ջնջի, չէ, 0, 1, 2, 3, 4-ը ջնջեց ցուցակից։ Ես նույնը կարամ օրինակ երրորդը չանեմ, 2 անեմ։ Ու կջնջի 3-ը։ Նորից run անեմ, կտեսնեք, որ կջնջի 3-ը։ Այս ակինը տեսեք, լավ, այս նոր բացածներ, էսի հաջորդը, տեսակ, որ այստեղ 3-ը թողեց, այստեղ 4-ը թողեց։ Կար հարց։ Եթե հարց չկա, գնանք ընդմիջման երևի, թե չէ, սար ավարտվեց։ Հա, կարող ենք գնալ։ Հայրվում ան։ Ահա, բացեց։ Բացեց։ Zoom-ից է հիմնական, որ թարմացնում եմ էկրան տանցանում։ Եկեք սկսենք, ինչ էր ցուցակը։ Լսում եք։ Պատասխանեմ։ Ասա։ Ցուցակները կառուցվածքային տիպերն են, որոնց մեջ կարելի է պահպանել շատ տվյալներ, նույնիսկ տարբեր տիպի։ Շատ բարի, նույն է, ինչն էր համարվում ցուցակի տար։ Ցուցակի տար համարում ենք նրա տված անունը։ Չէ, ցուցակի տարերը հենց նրանք են, որոնց մեջ ասենք դնում ենք թվեր կամ ինչ-որ բաներ։ Տիպեր, չէ։
Ամեն մեկը իր տեղը ուներ։ Համարներներ։ Օրինակ 0-ից սկսում էր եւ ինչքան ուզեն կարող են շարունակել։ Կարող ենք շարունակել թվերը։ Ամեն մեկը իր տեղը ունի։ Ինչպես կարող էինք դիմել ցուցակի որևիցե մի տարի։ Ասեմ։ Օրինակ գրում էին seasons 0 ու spring, հավասար է spring։ Այս դեպքում վերցնում էր առաջին տարը, որը 0-ով էր համարակապված։ Իսկ կարող էինք առաջինը չվերցնել, մեր ցանկացածը վերցնել։ Այո։ Այո։ Կարա լինի, հա։ Լավ։ Ինչով է ցուցակը տարբերվում զանգվածից։ Որովհետև զանգվածում ի տարբերություն զանգվածի ցուցակի մեջ կարող էր պահպանել տարբեր տեսակի ինֆորմացիա։ Իսկ զանգվածի մեջ չէր կարող։ Դա մեկ է։ Քանի չափ ուներ զանգվածը։ Զանգվածը կազմված է, որ կազմում ենք սյուներից ու տողերից, երկչափ է։ Իսկ ցուցակը ոչ։ Ցուցակը ընդամենը մեկ տող է, որում քանակը կարող էինք ավելի ավելացնել։ Այնքան ինչքան մեզ անհրաժեշտ կլիներ։ Անհրաժեշտ է, ինչքան ուզում ենք։ Իսկ ինչու է ավելի լավ ցուցակ օգտագործել, քան ձեռքով փոփոխականները հայտարարել, նույնն է, չէ՞ դուրս գալիս։ Այո, այս դեպքում ավելի կարճ, ավելի հեշտ է լինում։ Ավելի ցուցակով ավելի հեշտ է լինում ու արագ։ Լավ։ Աստղիկը մեզ լսում է։ Աստղիկ։ Ոնց որ չի լսում։ Սաթենիկ։ Հա, լսում եմ։ Իսկ ինչ է կարող էին գրել ցուցակում, բայց որ ինքը փոփոխական չէր։ Մի հատ ընդհանուր էր, նոր էր իր մեջ փոփոխականներ։ Բացի հերթական 4 փոփոխականից Python, ուրիշ ինչ էինք գրում ցուցակների ներսում։ Այդ փոփոխականներ են, չէ՞ որ էլի ինչ որ փակագծերի ներսում է գրվում։ Այդ ինչ էինք անվանում դրան։ Ցուցակի ներսում էլի ինչ։ Ցուցակ։ Ահա, ցուցակի ներսում, ցուցակ, որի ներսում էլի փոփոխականներ էին։ Ահա։ Լավ, կար մի բան, որ չենք հասկացել անցած դասից։ Ոչ։ Անցանք առաջ։ Ինչ գործողություններ կատարեցինք։ Կարող եք ասել ցուցակների հետ։ Մի առաջինը ես եմ ասում։ Լավ, ասա։ Տարով ցուցակի անվանումը մենք կարողանում ենք գտնել այն տարը, որը մեզ պետք է։ Որը մեզ պետք էր։ Կարող էինք ջնջել, որը մեզ պետք չէր։ Այո, կարողանում ենք։ Իսկ եթե ինդեքսը ասենք դրական չէր, մինուս էր, դա ինչ էր նշանակում։ Գալիս էր վերջից։ Շատ ապրես, հաշվում էր վերջից, չէ՞։ Այո։ Սկսում էր որ թվից։ Սկսվում էր 0-ից։ 0-ից։ Այնքան ինչքան որ պետք է, չէ՞։ Ահա, հա։ Այո։ Հիմա բաժանվում ենք զույգերով խմբերի, յուրաքանչյուրը խմբում կարդում է մի դասը, հետո պատմում եք իրար։ Առաջին սովորողը պատմում է երկրորդին, երկրորդ սովորողը պատմում է առաջինին։ Լավ։ Ամեն մեկին առանձին դասեր է տրված։ Հա, երկու բաժանվում ենք խմբերի, ամեն մեկը սովորում է մի դաս, ամեն խմբից տալու են 2 դաս։ Լինում են, չէ՞, 2-2։ Պակասում են։ Մեր խմբը թող 3 լինի, թող մի դասը 2-ով սովորեն։ 8 րոպե ժամանակ։ Ավարտվեց սովորելը։ Կար մի բան, որ կարդացինք ու չհասկացանք։
Չէ, հեշտ է շատ։ Դե որ շատ հեշտ էր, սկսի պատմել։ Ահա, հիմա պատմում եմ, որ Python ծրագրավ այդ լեզվում ֆունկցիաների միջոցով մենք կարող ենք ցուցակների հետ աշխատել։ Օրինակ, եթե վերցնենք այս ցուցակը, my list-ը հավասար է 5 3 2 4 1-ը։ Lane-ը դա ցուցակի անունն է, որը ցուցակի երկարությունն է ցույց տալի։ Իսկ եթե գրենք, օրինակ print len my list-ը, էկրանին արտացվում է 5։ Մինը արդեն էլի ցուցակի անուններն են սրանք, արտացում է ցուցակի մեջ ամենափոքր տարը։ Օրինակ ասում ես, Աթենիկ ջան, նորից ես ասում ու ամենասկզբին է, my list անուն ենք տալիս, չէ, ստեղծում ենք մի ցուցակ։ Հիմա այս ցուցակի երկարությունը իմանալու համար, ընդ որում երկարությունը լինում է այնքան, ինչքան որ մեզ անհրաժեշտ է, չէ։ Անհրաժեշտ է, ահա։ Իմանալու համար ինչ ենք անում։ Իմանալու համար գրում ենք օրինակ print len my list էկրանին արտացվում է 5 օրինակ։ Բոլորով տեսնում եք էկրանը։ Ահա։ Գրելաձևը այս ձևը իրա։ Տեսանք print len my list։ Հիմա եկեք ես ցույց տամ, տեսեք որ 5-ը ցույց տալիս ու կփոփոխենք հետո ուրիշ բան թող ցույց տա։ Տեսակ, այս բոլորը կատարում է, իր ծրագրի ներսում կա, առաջինը տեսակ որ 5 ցույց տվեց։ Եկեք կամ մի հատ ավելացնենք, կամ մի հատ պակասեցնենք ցուցակի ներսում, որ տեսնեք։ Գործողությունը կատարելուց հետո պարտադիր պիտի պահպանեմ։ Որը ստեղնով կարող էի հրան անել նաև ֆունկցիոնալ ստեղնել։ Շատ բարի։ Տեսեք, այս դեպքում 5-ը մնաց, հաջորդում ցույց տվեց 6, այսինքն ցույց տվեց իմ տարերի երկարությունը, ցուցակից երկարությունը, այս կատարեց այդ հրամանը, հիշում ենք, լավ, ձեր մոտ գրեք, թղթի մեջ գրեք կամ նկարեք, որ հետո չմոռանաք, հաջորդ հրամանի մասին թող խոսի մեկ ուրիշը, ով կարդացել է, մին հրամանը, այս ցուցակից ցույց Արդեն ցուցակի մեջի ամենափոքր տարն է ցույց տալիս։ Օրինակ, եթե գրենք print min my list, օրինակ մենք ընտրենք 1 թիվը կամ 2 թիվը, էկրանին կարտադրի այդ մեր ընտրած թիվը, օրինակ 1։ Այս ցուցակին միջից ցույց է տալու ամենափոքր թիվը։ Հա, իսկ սամը արդեն տարերի գումարն է ցույց տալիս։ Սպասի, դու չես ասելու, սպասի, թող մեկ ուրիշն էլ մաքսիմումի մասին խոսի։ Ով որ կարդացել է, թող մեկ ուրիշը խոսի մաքսիմումի։ Ասա։ Օրինակ մաքսիմումի ժամանակ պետք է ամենամեծ արժեքը ցույց տա։ Այստեղ որը ցույց կտա։ Այստեղ ցույց կտա 5-ը, որտեղ ամենամեծը մեր ցուցակում 5-ն է։ Այստեղ 5-ն է ամենամեծը։ 6։ Շատ ապրես, քանի որ ես 6-ը ավելացրեցի, եկեք նորից պահպանենք ու տանք աշխատանք։ 6-ը չէի տեսել, դրա համար 5 ասեցի։ Տեսեք, ամենափոքրը ցույց տվեց 1, ամենամեծը ցույց տվեց 6։ Ուզում եք փոփոխենք նորից տեսնենք, որ իրականում ինքը ցույց է տալիս։ Եկեք 1 անենք, ամեն մինիմումն էլ մի անգամից կփոխվի, ասենք 10։ Իրեն պահպանեմ, կամ աշխատել։ Համ մինիմումը փոփոխվեց, որ 1-ը ջնջեցի, տեսանք։ Համ մաքսիմումը։ Հետո գումարն էլ փոփոխվեց։ Պարզ է մինիմումն ու մաքսիմումը, գտնում է ցուցակից մի դեպքում ամենափոքր թիվը, մի դեպքում ամենամեծ։ Լավ, մեկ ուրիշ ասիր սում հրամանի մասին։ Սում հրամանը դուք Excel-ում էլ հանդիպած կլինեք։ Տարերի գումարները։ Շատ ապրես, քանի տար կա որ ցուցակում, գումարում է իրար։ Լավ։ Տեսանք, չէ, այնտեղ։ Հաջորդ գործողությունը, միավորելու գործողությունը, ցանկացած ցուցակ կարող ենք իրար թվով ցուցակ, կարող ենք իրար միավորել։
Ինչպես են կատարում միավորում գործողությունը։ Ով որ կարդացել է թող ասի։ Միավորում Այո։ դնում ենք սումը, print sum my list, օրինակ, գու էկրանին իրենց Գումարումն է ասում, միավորումը չի էդի, գումարումն է։ Օրինակ կարան բոլոր թվերը գումարես իրար ու գտնես միջինը, բաժանես թվերի քանակին, չէ՞։ Այստեղ եթե ես քանի թիվ ունեմ, 1, 2, 3, 4, 5, 6, չէ՞։ Եթե ես գումարել եմ, միատել ես արդյունքս բաժանեմ 6-ի, կգտնեմ այդ թվերի միջինը։ Լավ։ Հաջորդ գործողության մասին ենք խոսում, միավորել։ Ունենք շատ ցուցակներ, կարող ենք անել իրար կողք։ Ոնց ենք ասում շատ փոփոխականները սարքում ենք մի ցուցակ, այդ նույն ձևով էլ կարող ենք շատ ցուցակները սարքել մի հատ ցուցակ։ Լավ։ Այդ իրականացումը գումար նշանի օգնությամբ։ Եթե մենք մեկ ուրիշ ավելացնենք, փորձեք իրար հետ ավելացնել։ Չի գրում, քանի որ հայերեն է։ Ահա։ List 3 անեմ, դնեմ հավասար։ Համաձայն եք։ Այո։ Ինչ ասեք։ 7 ու 9։ 7 8 9 ու փորձենք սրան էլ գումարել list ակգիծ 3-ը պահպանենք կատարած փոփոխությունները ու կաշխատացնենք բոլորը տեսակ որ ավելացավ տեսեք այս դեպքում մինչև 6-ն էր այս դեպքում ավելացավ Լավ Ինչքան ուզես կարաս ավելացնել, ինչքան որ քեզ անհրաժեշտ կլիներ։ Եվ վերջի գործողությունը բազմապատկման։ Այս գումարում չի, այս միավորումն է, լավ, գումարման նշանով է։ Ումն է գումարում իրականացնում։ Հաջորդ գործողությունը բազմապատկման մասին ով էր խոսում։ Ասեմ։ Չէ, թող ուրիշ ասիմ։ Սաթենիկ։ Հա, ընկերբադեան։ Դու ես 10-ը չես սովորում։ Հա, առաջի 10-ում սովորել։ Դե հիմա ասա որն էր բազմապատկում։ Ես լսում էի, որ դուք պատմում էիք, ձեր խմբում էի ես։ Անգամի գործողություն է ինչ իրականացնում։ Տեսեք, ունեմ մի հատ ցուցակ, կարող եմ իրան նույնից շատացնել, ինչքան ուզում եմ։ Ես որ երկու ցուցակները միավորում ենք իրար հետ, դրա հետ եք։ Չէ, ես միավորումը ասեցինք, որ շատացնում ենք։ Կրկնենք, կրկնում ենք բազմապատկման նշանը օգտագործելու։ Ցուցակը կրկնում ենք։ Օրինակ, list 1-ը հավասար է 1, 2, 3, իսկ print list 1 անգամ 2։ Ու ստանում ենք 1, 2, 3, 1, 2, 3 փակակտերի մեջ։ Եկեք քո ասած անենք, հետո կփոփոխենք, կտեսնենք ոնց փոփոխվեց արդյունքը։ Ահա։ Տես, 1, 2 հատ, նույն ցուցակից տպեց 2 հատ։ Հիմա եթե ես փոփոխեմ, 2 հատ փոխարեն գրեմ 5 օրինակ։ Ու կատարեմ գործողությունը։ Ահա։ Իմ անգամ իր թվերը կկրկնի, չէ՞։ Կրկնեց։ Այո։ 1, 2, 3, 4, 5։ Կար մի բան, որ ես գործողություններից չհասկացանք ցուցակների հետ կապված, ֆունկցիաների հետ կապված։ Len ֆունկցիան ինչի համար էր նախատեսված։ Որպեսզի երկարությունը ցուցակի հաշվենք։ Շատ բարի։ Min ֆունկցիան ինչի համար էր նախատեսված։ Որը մինը փոքրագույն տարը։ Շատ ապրել։ Մաքսը ինչի համար է նախատեսված։ Մեծագույն տարը։ Սումը։ Սամը տարերի գումարը։ Իսկ գործողությունը իրականացնում անգամը ֆունկցիաների դեպքում, ցուցակների դեպքում մի քանի անգամ կրկնվում է։ Ինչքան անգամ է կրկնում։
Այնքան անգամ որքան մենք ենք ուզում, մենք ենք հրամայել։ Երբ որ ինչքան ուզում ենք։ Անգամից հետո ինչ թիվ գրում ենք, այդքան անգամ, լավ հիշեք։ Ահա։ Իսկ ինչի համար են գումար դնում։ Սումներ չէ գումարումը։ Որպեսզի կատարի Միավորելու համար։ միավորում։ Շատ ապրեք, քանի ցուցակ կարող ենք միավորել։ 2, թե ինչքան որ ուզում ենք, ինչքան որ ուզում ենք։ Ինչքան ուզում ենք, կարող ենք միավորել Միավորել։ Շատ բարի։ Կա մարդ, որ չհասկացավ այս թեման, ֆունկցիաների հետ կապված։ Երևի թե չէ, չէ՞։ Անցնենք հաջորդ թեմային։ Այո, ես ներկայացնեմ։ Ով կարդացել էր մի երկու ռաման անտեղ, չէ, մեկի մասին մեկ Several inserts։ Առաջինը, որ Python ծրագրավորման լեզուն կամ մի շարք ֆունկցիաներ ցուցակների հետ աշխատելու համար։ Այսպես օրինակ, եթե ավելացնում ենք տարեցուցակի մեջ append եւ insert հրամանները, այս դեպքում ամեն տալով նույն արժեքները, նույն հրամանները, այսինքն 1-ից մինչև 10 սահմանում թվերն ընկած հրամանները, եթե երկուսին էլ տանք, այս դեպքում կտեսնենք, որ եթե run mobile անենք, ապա երկուսում էլ նույն արժեքը կտպի, այսինքն եւ append-ում եւ insert-ում։ Այսինքն տարբերություն չկա, թե ինչպիսի այսպես ասած փոփոխական, ինչպիսի հրաման ենք օգտագործում, այս դեպքում երկու դեպքում էլ այն կտպի։ Եթե որ դեպքում ասացիր, եթե դատարկ էր։ Այո, ստեղծում ենք դատարկ ցուցակ։ Լավ։ Իսկ ես իմ ցույց տված օրինակում դատարկի պահը ո՞րն է, որ դատարկ է ասում ես։ Այս դեպքում որ մգրել ենք mylist եւ ստեղծում ենք դատարկ ցուցակ, այս դեպքում mylist փակագծերի մեջ ոչ մի ձևի տվյալ մենք չենք գրել։ Շատ ապրես, հետո մենք դա ավելացնելու ենք, ավելացնելու համար օգտվում ենք տվյալ ֆունկցիաներից։ Այո։ Եվ դրանից հետո մենք տալիս ենք սահմանը, որ 1-ից մինչև 10 սահմանում ընկած թվերին, եւ ամեն անգամ, այսպես ասած, ի արժեքին պետք է գումարել 1 եւ ասել առաջ։ Այս դեպքում append-ի դեպքում։ Հաջորդը, եթե կատարենք insert-ի դեպքում, այսինքն ասում ես append-ը ավելացնում ես վերջում, չէ՞։ Եթե ես ցուցակի մեջ ինչ-որ տար գրեմ, դրանից հետո է դնելու։ Լավ։ Մյուսի մասին թող մեկ ուրիշը պատմի, լավ։ Ես պատմեմ։ Ես պատմեմ։ Մերիներ։ Պատմի։ Պատմեմ։ Այո։ Հաջորդը կատարենք մի փորձ, կազմենք մի ցուցակ, օրինակ մրգերով, գրենք մրգեր, հավասարի դնենք եւ քառակուսի փակագծերի մեջ մի քանի միր գրենք, օրինակ խնձոր եւ տանձ, անհրաժեշտ պետք է որ ցուցակի սկզբի եւ վերջի մասերում նորից մրգեր ավելացնենք, դրա համար կօգտվենք ցուցակի սկզբում, այսինքն 0 դիրքում պետք է ինչ որ էլի միրգ ավելացնենք, կսեղմենք fruits get insert հրամանը եւ անհրաժեշտ է օրինակ ավելացնել ծիրանը եւ apricot fruit get insert հրամանով կավելացնենք կստացվի հետեւյալ տեսքը հա հետո կտպենք idle կհավաքենք ծրագիրը idle աշխատանքային միջավայրում run menu-ի ընտրելով run module հրամանը կտպենք, կտեսնենք, որ արդյունքում կստանանք սկզբից պետք է ծիրանը ավելացնենք, հետո տանձը կստանանք ծիրան, խնձոր եւ տանձ ցուցակը։ Եկեք միասին ստանանք, լավ է ձեր ասածը։ Այս insert-ի դեպքն էր։ Եկեք մի անգամից բոլորն իրար հետ տանենք, ինքը ասում է, որ այս երկու հրամանների տարբերությունը ինչումն էր կայանում, ով կասի։ Ինչև ես ասում։ Ես ասեմ։ Ասեմ։ Insert-ի մեջ տնենք։ Ասա։ Ինչումն էր հրամանների տարբերությունը կայանում։ Append-ը միայն դրվում էր վերջից, իսկ insert-ը որտեղից որ ցանկանային։ Հիմա իրա պատմած խնդիրն է, տեսեք, սկզբում ունենք apple, banana, cherry, չէ,
Հետո ասում է append անենք page, այսինքն append-ի դեպքում ավելացնում էր որտեղ։ Ցուցակի որ մասում էր ավելացնում։ Վերջում ավելացնեին։ Եթե ես էլ append անեմ, ես էլ սրանից հետո է դնելու։ Այո։ Իսկ այս դիսկը եթե նշել եմ 0-ն, ինքը դնելու է ամենասկզբում։ Եկեք լփոխենք։ Փոխենք օրինակ 2։ Պարտադիր պահպանում ենք ու կատարում run։ Փոխվեց մի բան։ Տեսեք, եթե դիսկը 0 էր, ինքը ամենասկզբում եղավ, եթե փոխվեց իրան 2, 0 1 նոր 2։ Լավ։ Իրանց տարբերությունը ընդամենը դա է։ Երկուսն են նախատեսվածը, որ ինֆորմացիա ավելացնենք ցուցակի ներսում, փոփոխական ավելացնենք ցուցակի ներսում, բայց append-ի դեպքում ավելացվում է ամեն անգամ վերջում։ Իսկ insert-ի դեպքում insert ինչ որ նշանակում է ներմուծել, չէ՞։ Այնտեղն ես ներմուծում, որտեղ որ ուզում ես։ Այն դիրքում, այն տարին, որը դու ցանկանում ես։ Լավ։ Ինչ մնաց անհասկանալի։ Կար մի բան, որ չհասկացանք։ Ոչ։ Ինչ ֆունկցիաներ կան ցուցակի հետ աշխատելու համար։ Ինչ ֆունկցիաներ կար ֆունկցիաներ ցուցակի հետ աշխատելու համար։ Len, min, minimum, maximum, sum, միավորում եւ բազմապատկման կրկնելու գործողությունը։ Լավ։ Իսկ ինչի համար ենք ինֆորմացիա ներմուծում համակարգ։ Ցուցակների ներսում ինչ ենք ինֆորմացիա ներմուծում։ Մենք կարող ենք փոփոխականները նախապես չտալ, պատկերացրեք։ Ցուցակը ինքը փոփոխական է, չէ՞, իրենից ներկայացնում, որ իր մեջ շատ են։ Ցանկացած պահին ներմուծենք իրանք, կատարենք իր հետ գործողություն։ Այստեղ insert-ի դեպքում այս պահն է կարևոր, որ պիտի իմանաք, իր դիրքը պարտադիր նշվում է, թե որտեղ։ Լավ։ Ցուցակի տարերը որ թվից էր սկսվում հաշվել։ 0-ից։ 0-ից, իսկ ինչքան կարող էինք գրել տար։ Ինչքան որ ուզում ենք։ Ինչքան որ մենք ենք ուզում։ Ինչքան որ ուզում ենք, ինչ։ Շատ բարի։ Մենք միասին հիմա խնդիր ենք գրելու։ Կամ մարդ, որ Python ունի ու կարա բացի։ Չէ, ես համակարգիչ չունեմ, որ բացեմ դրանով։ Լավ, դուք ասեք, ես կգրեմ հեսա, լավ։ Այսպիսի մի հարց էլ, օրինակ մաքսիմում ենք հաշվում, ճիշտ է, ֆունկցիայի մաքսիմում հաշվեցին, որտեղ կարող ենք դա կիրառել։ Օրինակ, եթե պետք է լինում, որ օրինակ աճման կարգով տվերեսչարեն կամ նվազման կարգով տվյալ ծրագրի մեջ։ Կամ գտնենք տվյալ ծրագրի մեծագույն արժեքը, եթե այդպիսի հարց տրված։ Ոչ թե ծրագրի, այլ ցուցակի։ Ցուցակի։ Էլ առօրյա կյանքից մի օրինակ ասեք, որ կարան գրենք ցուցակում, ինքը ավտոմատ ցույց տա մաքսիմում կամ մինիմում արժեքը։ Օրինակ, անհրաժեշտ է ֆիզկուլտուրայի ժամին ըստ հասակի շարել, հերթով տալիս ենք ինքը մաքսիմով հերթով հասակները հանելով շարումը։ Եթե անուններն ու հասակները դնենք, չէ՞։ Ինքը կշարի ինչ անունով մարդը ինչ հասակի։ Մի բան ասեմ, կամ ուզենանք օրինակ ամենամեծ քաշի ձմերու կգնենք։ Բայ շատ ապրես։ Այտենց կանենք, ինքը կիմանա։ Ես դու Արարատի մարզից ես։ Չէ, Վայոց-Ձորի մարզից եմ, գյուղ Խնձորից։ Լավ, ուրիշ մինիմումի համար ասեք։ Օրինակ կարող ենք, չէ՞, ջերմաստիճան որոշել մաքսիմումի դեպքում մինիմումի, չէ՞։ Այո։
Օրինակ հենց այդպես խնդիր լուծեցինք մեր դասի մեջ, որը ես սովորեցի, դրա մեջ կար խնդիր, որ պետքա մարտ ամսվա ամենամեծ ջերմաստիճանը, ամենափոքր ջերմաստիճանը ու միջին ջերմաստիճանը պետքա։ Դրա համար ինչ պիտի անեինք, ներմուծեինք մարտ ամսվա ամեն օրվա ջերմաստիճանները։ Այո, ամեն օրվա ջերմաստիճանները print անեինք, ինքը կգտներ մի անգամ։ Ահա, տեսեք, ներմուծված է բոլոր օրերի ջերմաստիճանները։ Print ենք անում այստեղից մաքսիմումը, այսինքն կգտնի ամենաբարձր ջերմաստիճանը, մինիմումը ինչ կգտներ։ Ամենացածր Մինիմումը ամենացածրը։ Դա բարի իսկ այս դեպքում ինչ կիրականացներ։ Ջերմաստիճանների գումարը։ Գումարը կհաշվեր ու կբաժաներ ինչի։ 31-ի։ Ինչի 31-ի գտնելու համար։ Կբաժանել ըստ քանակի։ Այսինքն միջինը կորոշենք, տվյալ ամսում ինչքան ջերմաստիճաններ եղել, հեսա միասին որոշենք։ Տեսակ, մաքսիմումը եղել էր 15, մինիմումը -8, միջինն էլ այսքան։ Հա։ Լավ։ Սարա մենք այնտեղին չունենք էլ անելու։ Ձեր մոտ։ Խնդիրները լուծեցինք, չէ՞, ոնց հասկացա։ Հա, բոլորը լուծել ենք։ Իգորյան, մի հատ առաջադրանք կա այստեղ, եթե էս դեռ չկա, ինչ արագ ենք անում։ Իգոր, էստամ։ Այս որ խաղի մասին կար։ Այսպեսի բան կա, այս արեք։ Անենք ես։ Մեկ էլ խաղի մասին մի խնդիր կա, այն էլ կլուծենք, իսկ թվում է մի հատ էլ կամփոփենք ու կստացվի։ Հա, դեռ 7 րոպե կա։ Ոնց հասցնենք։ Մենք փաստորեն այդ որ ավելվածը պիտի բացեմ երևի ես։ Տրված էր քաղաքներ, մեզ առաջարկում էր ավելացնել կամ ջնջել քաղաքներ ցուցակից։ Հիմա ես կավելացնեմ, այստեղ տնեմ։ Էկրանը բացեմ։ Այստեղ հրամանների դասավորվածությունն էլ նշանակություն ունի, ասենք աղա print-ը հեռու լինի ու ինքը չիրականացնի։ Լավ։ Այստեղ տրված են քաղաքների անուններ, print-ը ինչ էր իրականացնում։ Այն գործողությունները, որոնք տված են, ավելացնում էր վերջից։ Ավելացնում էր։ Ամենավերջում։ Իսկ DL հրամանը ինչ էր իրականացնում։ Չեղարկում էր այդ գործողությունները։ Ջնջում էր։ Եկեք տեսնենք աշխատի ինքը թե ոչ, շատ ապրեք։ Այդ համարի տակ եղած ինֆորմացիան ինքը ջնջում էր։ Այսինքն, այս Մեխիկոն ավելացնելու է այստեղ ամենավերջում, չէ՞։ Այո։ Եվ երկրորդը ջնջելու է։ Առաջինը 0-ն էր, չէ՞, երկրորդը 1-ը, երրորդը այս Ամերիկան ջնջելու է։ Տեսնենք, եթե աշխատես ջնջի։ Ինչ-որ սխալ տվեց, էսի ֆորի մեջ հա, նա թափ տնե։ Սպասեք հլա։ Խնդիրը ֆորի մեջ հա։ Տեսանք, Ամերիկան ջնջեց։ Այո։ Մեխիկոն էլ ավելացրեց։ Այս լրիվ հրամանները հասկացանք, չէ՞։ Այո։ Ահա։ Հիմա խաղի մասին մի հատ խնդիր կա, կարդանք, դուք թելադրեք, ես կգրեմ, հա, քանի որ դուք չեք կարողանում։ Արամը որոշել է գտնել, թե շաբաթվա ընթացքում միջինը որքան ժամանակ է անցկացնում համակարգչային խաղեր խաղալու համար։ Հիմա ինչ պիտի անենք, ուզում եմ միջին որոշի։ Այսինքն մինիմումը։ Մինիմումն ու մաքսիմումը գտնենք սկզբից։ Չէ, օրերը կգումարեն, կբաժանենք 7-ին։
Ինով ասեց։ Yes, Ես ով էր։ Sonia. Նախ պիտի հայտարարենք մի բան, չէ, որ իրան ցուցակ սարքենք, ու պիտի գրենք, չէ, որ ամեկ օրը ինչքան ժամանակ ա տրամադրել խաղալուն։ Համաձայն եք։ Այո։ Եկեք մի հատ փոփոխական եմ սարքում, իրան վերագրում եմ, ձևավոր փակագծեր եմ դնում, 7 օրվա համար միջին րոպեով ասեք, ինչքան գրեմ։ Ամեն մեկը մի հատ ասեք։ Ինչքան րոպե խաղացած կլինի, օրինակ 2 ժամի չափ ասեք։ 30 120 րոպե։ 120, հետո 7 հատ պիտի գրենք ամեկ օրվա համար, տարբեր։ 40 րոպե։ 40 դժվար խաղացած լիներ, շատ խաղացած կլիներ։ Էլ 180։ 170 հետո 300 90 300 հետո 100 240 240 7 հատ գրեցինք, չէ՞, ամեկ օրվա համար գրեցինք ինչքան րոպեեր ինքը խաղացել։ Մի հատ փոփոխականի ցուցակ սարքեցինք, փոփոխականներ գրեցինք, որ ինքը այդքան ամեկ օրը այսքան խաղացել էր։ Հիմա մեր նպատակը ի՞նչն էր։ Որսի մենք իմանանք, թե միջինով ինքը ինչքան է խաղացել։ Դրա համար ասենք մի հատ փոփոխական վերցնեմ, միջին հաշվեմ։ Միջ գրեմ, որ իմանանք միջիններ։ Ինչ անեմ, ասեք։ Որ հրամանը գրեմ ֆունկցիաների։ Sum։ Բոլոր տեքը համաձայն։ Սանը չէ, սանը պետք է գումարում էր բոլորն իրար հետ։ Գումարում ենք, բաժանում ենք 7-ի, որ 7 Բաժանում ենք 7-ի։ Ուղղակի պետք է գումարում անել։ Ամեն մեջ ինչ գրեմ։ Բայց սան պետք է անպայման օգտագործենք, որովհետև սա միջոցով մենակ գումարում են կատարում։ Հա, պետք է հիմա բոլորը գումարենք իրար։ Հա, պետք է գումարենք նոր միջինը գտնենք, լավ։ Ինչ գրեմ իրա փակագծերի ներսում, ով կասի։ Game։ Շատ ապրես։ Էսով ասած։ Ռիման։ Շատ ապրես։ Հիմա այս դեպքում կգումարի գեյմում եղած բոլոր թվերը։ Իմ մոտ էկրանը սևացել է, չեմ կարողանում նայել։ Հիմա որ միջինը գտնեմ ինչ պիտի անեմ։ Պետք է բաժանենք 7-ի։ Բաժանենք 7-ի։ Այսպես։ 2 գիծ։ Բոլորը տեք համաձայն։ Իսկ արդյունքը տեսնելու համար որ հրամանից օգտվեմ։ Run manage fx fing։ Չէ, հələ չեմ ստուգում։ Հələ պետք է արտածեմ էր, չէ՞, ներմուծում ենք input-ով։ Print։ Print-ի փակագծերում ինչ եմ գրելու, ինչն եմ ցույց տալու։ Ամիջինը։ Շատ բարի։ Սխալ չգրենք, որ ճիշտ աշխատի։ Իրան նա save ենք անում, ինչ-որ միտեղ։ Անուն ենք գրում։ Պարտադիր պիտի պահպանվի, լավ։ Տեսեք, ինքը ցույց տվեց ավտոմատ ձևով։ Այսքան րոպե միջինը ինքը խաղայրը խաղացել։ Լավ։ Այո։ 7 օրում։ Կար մի բան, որ չհասկացանք։ Ոչ, բարձր։ Հիմա հասանք այն պահին, որ ամենքս պիտի ասենք, որն էր ամենալավ պահը դասի, որը ամենաշատը հասկացանք։ Ասեմ։ Երբ ասեք։ Ահա, երբ որ պետքա զույգերով աշխատեինք, դասերը սովորեինք, մեկս մյուսին բացատրեինք, հետո որ եկանք ընդհանուր զալ, ընդհանուր բացատրեինք։ Էդ էր շատ հետաքրքիր։ Որ խնդիրները հասկանալով իրար հետ քննարկելով գրեցինք։ Իմ համար էլ հետաքրքիր էր։ Լավ։ Ուրիշ։ Մյուսները չեք լսում, բոլորով պիտի ասեք։
Այս վերջին Խնդիրները թիմերն են։ քննարկելներ հետաքրքիր։ Լավան վերջի խնդիր։ Լավ, էլ Աստղիկ ասեց, Ինձ էլ դե հետաքրքիր էր, որ խմբակային աշխատանքներ արեցինք, այդ խմբակային դասերը սովորեցինք ու վերջում որ քննարկեցինք, ճիշտ է կապերը մի քիչ լավ չէր, բայց դե ինչ որ չափով լսել եմ, շատ հետաքրքիր էր։ Սաթինիկը ասեց, Ահա, ես ինձ ամենաառաջինն էլ ասեցի։ Արշակն էլ թող գրի, ինքը մեզ լսում է, չէ, իր համար որ մասն էր հետաքրքիր, բոլորով ասեցինք բացի Արշակից, չէ։ Թող գրի ինքն էլ իր համար որ մասն էր հետաքրքիր ու ավարտենք։ Եթե էլ հարցեր չունեք ինձ։ Շատ բարի Արշակ ջան։ Եթե չունեք, ավարտենք երևի թե։ Շատ լավ, շնորհակալություն։ Ավարտենք, չէ, Սարա ջան, Ահա,